Էս ինչ միս ա։ Էդի տավար ա։ Նստեք։ Մոտակա 10 տարի խորոված չի արի, ձեր խաթր խորոված։ Դուք եք արել անձամբ։ Շնորհակալ եմ։ Ասեք ինչեր եմ Ես գցեմ որ չխմի։ Մի հատ իդեա ունեմ։ Եթե օրվա մեջ պոզիտիվ բան մտցնելու միացրեց, Թե չէ առավոտից գործի վրա դա ինչ։ Արա, իրան ասում հունեցից։ Իրենց մի քանի բաժակն արամների, մի հող։ Ոչ մի բան, ժողովուրդ ջան։ Ինչ անենք, մեր բռնած գործին հաջողություն, ձեր ոտը խերով են մեր հայան։ Ուրախ։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք աղու հացի համար, պատվի համար, սա մեծ պատիվ է։ Հաստատ, հաստատ։ Բայց, էդ ինչի վերջի դրիք որ։ Չեմ խմում ցավոք։ Չեմ խմում արդեն ինչքան ժամանակ է, մի կլինի 2 ամսից ավելի։ Լավ բան եք անում, մի հատ էլ ասում եմ։ Լսի, դե կյանքում 14 տարեկանից էս կողմ չէր եղել, չխմեի, ասում տենամ էդ ինչ է։ Ես խմեցի, ինձ ինֆարկտ խմեց։ Որոշում ես։ Արդեն 10 ստենդ են դրել, սկսել եմ խմել արդեն։ Լավ, սա ուրեմն շուտով կվերադառնամ։ Ահա։ Ահա, կամաց կամաց պամիդորի համը գալիս է տեղը։ Հա։ Արդեն կա։ Պամիդորը։ Բայց պարոն վարչապետ, չխմ, այլ այտենց ոնց կես։ Ես էլ չեմ խմում, ես էլ 2 տարի ա չեմ խմում։ Ստենդ չունեք, չէ՞։ Մեր դարդը ցավը քիչ է։ Մի հասկացա։ Ստենդներն էլ կա որ գնան։ Հա, դե առանց դրա էլ մեկը, իհարկե, մեզի պարոն Փաշինյանը 20,000 դոլար փող ա պահ։ Ինչի՞։ Ուշ մտցրեցիք այդ Հա, ճիշտ է։ 20,000 դոլար Կա։ Ունենք տենց մեղ, ունենք տենց մեղ։ Աշխատանք ասում են չէ, ոնց կլինի։ Սա ոնց կլինի, դա։ Գոնե ախպերս գտել բաժան։ Չէ, բայց քարոզարշավին ժողովուրդ ջան, ալկոհոլ օգտագործած վիճակում։ Խմել ինչ է դա։ Ես ընդհանրապես չեմ։ Իսկ քարոզարշավից դուրս ոնց անենք։ Ասենք լավ, Քարոզարշավից դուրս էլ չեմ խմում։ Պարոն Փաշինյան, մի անգամ էլ վարչապետ դառնալուց հետո եկեք։ Իրոք անկեղծ էլի, մենք լավ մարդ ենք, մեզի կարելի է։ Ժողովուրդ, անկեղծ ասեմ, կազմակերպչական հարց է, որ ճիշտ կազմակերպվի բան, կգամ։ Ես այնքան Դե հիմա միջնորդ Ես ընդհակառակը, ես անընդհատ ուզում եմ, փնտրում եմ, պարոն Վարոսյանը որ կազմակերպի, կգամ։ Ահա։ Սիրո կազմակերպում է։ Չէ, ասել եք, խոստացա։ Զապիս է, մցավ։ Հա։ Ես պատասխան որ լսեցի էլ ինձ հանգիստ։ Ասենք մի ժամ գալ նստել, մի քիչ շփվել, մի հատ նարդի խաղալ, մի հատ բլոտ խաղալ, մի հատ սուրճ խմել։ Դե լավ, ծիրանի ծաղրում են, ծիրանի Սենց պետք չի ծանրացնել, որովհետև հացը երկար ա տևում, բան ա անում։ Զրույց անել, հետաքրքրություն, մի բան մենք ձեզանից կսովորենք, երեք երկու բան ուրիշներից կսովորենք։ Դե Ես էլ ձեզնից կսովորեմ։ Դե, չուզեց ասեմ, բան։ Չէ, ճիշտ է, բա շփումը կրթական շատ կարևոր բան է։ Շատ կարևոր։ Նոր մարդու հետ շփվում են, նոր բան ես սովորում, նոր բան ես իմանում։ Հաստատ դուք մի բան գիտեք, որը ես չգիտեմ։ Եթե ճիշտ խոսակցություն գնա եւ դուք կիսեք այդ ձեր իմացածը, որը ես չգիտեմ, կստացվի, որ ես ձեզանից սովորեցի։ Ժողովրդավարությունը այդքան է։ Ինչ կոպիտ եղեք։ Ես ձեզ բայց Դե այսօր մի քիչ կոպտացել եմ։ Մի խնդրեմ։ Դոզան ապահովել է։ Այսօր իմ մոտ է մոտ։ Պարոն Փաշինյան, վիզա հալու։ Բանին հարց տվեցի, այն արհեստական բանականության հարց տվեցի, փորձում եմ էլի ժամանակակից Երևան, ասեցի, ինչ կլիներ, եթե մեր ընդդիմությունը էսի չլիներ։ Ուրեմն ինձ դա պատասխան տվեց, ասեց, ձեր վիճակը 70% լավ կլիներ։ Դե այսինքն էդի մի բան ասած է։ Այս ընտրություններից հետո արմատա Մի անգամ էլ ողջ լինենք։ Շնորհակալ ենք այս պատվի համար։ Ես ձեզ խնդրում եմ։ Էլի հարկ եմ համարում ասել, մարդու համար ամենամեծ պատիվն է նա, որ իրան մի կտոր աղ ու հաց են առաջարկում։ Սա մեծ պատիվ է ինձ համար եւ շնորհակալ ենք ինձ եւ մեզ սենց պատվի արժանացնելու համար։ Շնորհակալ Մեր ենք։ խնդրանքն մեր խնդրանքն ուժեղացրեք պետությունը։ Այդ ենք անում։ Էդի ուրիշ բան մեզի հարկավոր։ Ես ձեզ մի բան խնդրեմ, նոր դուս արեք էլի։ Այս Աբովյանի պոստի մոտ ռազմավարոտը փակեցին։ Հիմա մենք հնում ենք այդ Բալավուտի մոստի տակով բռնում հետ ենք գալիս։ Այդ մոստի տակի վիճակը անտանելի է։ Մեկ էլ մի մոստը որ Ես էլ եմ նկատել։ Մի քիչ անցնում ենք, այդտեղ էլ շատ փիս է։ Ընդամենը մի Բայց ոնց որ այնտեղ արդեն ծրագրի մեջ է, այն որ կառավարության նիստում որ կարդում էի, ոնց որ Ես խոսացել եմ, ինձ ասին ծրագրում կա։ Կա, հաստատ կա։ Տարածքային կառավարություն։ Այո, այո։ Հիմա այդ փոսերը լցած է շեբինով, ուրեմն որ ուզում ես դու հանգիստ անցնես, էլ մի մեքենան գազ է տալի, որ մենք քնած ենք։ Այդ շեբինը լրիվ ավտոներին է խփում։ Ընդամենը մի զիլ ասֆալտ ժամանակավոր այդ մոստի տակն ու այդ սկզբի երկու փոսը որ անեն, քաղաքին Կանեն, ծրագրի մեջ է, այս ինչքան հիշում եմ ծրագրի մեջ է։ Շնորհակալ ենք շատ, եղբայր, շնորհակալ ենք։ Մենք էլ Դե բարի ժամանց ձեզ, դուք շարունակեք, մենք գնանք։